2018 թվականի սեպտեմբերի 12-ից 16-ը Երևանում կայացան մրցումներ ուշուի և քունգ-ֆուի Եվրասիայի աստղերի գավաթ միջազգային մրցաշարի շրջանակներում, որոնց մեջ ընդգրկված էին ուշուի երեք ուղություններ՝ վինչուն, ավանդական ուշու քունգ-ֆու և սպորտային ուշու։ Հարկ է նշել, որ Հայաստանում ուշու մարզաձևը սկսեց զարգանալ 1992 թվականից, երբ մի խումբ գաղափարակից ուշուի մասնագետներ ստեղծեցին Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիան։ Ֆեդերացիայի հիմնադիրները նպատակահարմար համարեցին զարգացնել ուշուի տարբերողություններ, ստեղծվեցին մենամարտային, սպորտային, առողջարարական ուշուի խմբակներ։ Ֆեդերացիան ամեն տարի պարտադիր կազմակերպում է ՀՀ առաջնություններ, ուշուի և մարտարվեստների փառատոններ։ Հայ մարզիկները մասնակցում են Եվրոպայի և աշխարհի բոլոր առաջնություններին և վերադառնում ոսկե, արծաթե և բրոնզե մեդալներով։ Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիայում պաշտոնապես ընդգրկված են ավելի քան 3000 մարզիկ մարզուհի Հայաստանի տարբեր մարզերից և քաղաքներից։ Ընդհանուր առմամբ մրցաշարում, որն անցավ Երևանի «Դինամո» և «Միկա» մարզահամալիրներում, մասնակցություն ունեցան 161 ուշուի վարպետներ, սկսնակ և երիտասարդ մարզիկներ 7 երկրներից՝ Լիբանան, Իրան, Ֆրանսիա, Էստոնիա, Վրաստան, Լեհաստան և Հայաստան, ինչպես նաև անկախ մասնակիցներ։ Խաղարկվեցին 190 ոսկե, արծաթե և բրոնզե մեդալներ, իսկ 91 մարզիկ, որոնք զբաղեցրեցին առաջին տեղերը, ոսկե մեդալների հետ մեկտեղ արժանացան նաև մրցաշարի գավաթներին։ Մրցաշարն անցավ Հայաստանի սպորտի և երիտասարդության նախարարության և ազգային օլիմպիական կոմիտեի աջակցությամբ Vega ընկերության և Skywars համաշխարհային բրենդի ակտիվ հովանավորության ներքո։ Ուշուի և քունգ-ֆուի Եվրասիայի աստղերի գավաթ մրցաշարը նախատեսվում է դարձնել ավանդական և անցկացնել 2 տարին մեկ։